Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ձերով չենք բարեվում, ձերով մեկ օր է եթերի տակ ենք հուսով։ Մի քիչ առաջ ասել էիք, որ գալիս եք, հարցեր եք տալիս, լավ եք անում, եկեք բաց փոխադարձ պատասխաններ լսեք։ Այ դա համար եմ, ստե մի քանի հարց ունեմ տալու։ Կարող եմ տալ, հաճույքով։ Փոխադարձ պատասխանը լսել։ Այսինքն չի խանգարում, լսում եմ։ Պահ։ Հարցերը մի քանիսն են, բոլորն են կարևոր, բայց ես ամենա Ես խնդրում եմ, քանի որ ժամանակ Okay, կա։ համար առաջի հարց։ Երեք հիմնականը տվեք։ Համար առաջի հարց, ասում եք Ղարաբաղի հարցը ինքը կանխորոշված էր, որ լուծվելու էր Ադրբեջանի տարածքային ամբողջ եւ կառավարության նիստում փաստաթղթեր եք հրապարակել։ Այո։ Իմիջիայլոց բանի մարտի 24-92 թվի ԵՀԿ-ի փաստաթուղթը չեք հրապարակել, բայց դա թողեք մի կողմ։ Բա այդ փաստաթղթերում կարող եք մի հատ տող նշել, Այո։ որ ըստ այդ տողի արդեն կողմնորոշ կանխորոշված էր, որ Արցախի հարցը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ ա Չեք պատկերացնի ինչքան շնորհակալ եմ այդ հարցի համար։ 1996 թվականի դեկտեմբերի Լիսաբոնի գագաթաժողովում ասվել է, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, Լեռնային Ղարաբաղին շնորհելով ինքնակառավարման կարգավիճակ Ադրբեջանի կազմը։ Այդ նախադասությունից հետո չի եղել ոչ մի ուրիշ տարբերակ Ղարաբաղի հարցը այլ կերպ լուծելու։ Եվ թույլ եք տալիս, ես իմս ասեմ էլի, որովհետև այդ Լիսաբոնի բանը որ եղել է, մեր կողմից վետո է դրվել այդ որոշման վրա, բայց այն փաստաթղթերը, որը որ դուք Դե ես էլ հրապարակել ասեմ։ եք, մի վայրկյան կներեք, էլի ավարտեմ։ Նույնիսկ 19 թվի ձեր օրոք, որ այդ փաստաթուղթը դրած էր սեղանի, այնտեղ նման տող չկար, բացի դրանից գրված էր, որ կարգավիճակը պետք է հանրաքվեի միջոցով որոշվի, ընդ որում հանրաքվեի վրա որևէ սահմանափակում չկա, ընդཐུպ մինչև բարձրագույն սուվերենության պահանջի կարային դնեին։ Ու նույն ձևի գրած է, որ եթե դաժե դա հետո արվի, բնակչությունների քանակությունը տոկոսային հարաբերությամբ Շատ լավ, եղբայր։ 70 քանիսը Շատ լավ։ 20 քանիսի վրա պետք է արվեր։ Ես դրա համար Հիմա դուք ես դրան այն տասնյակ անգամ անդրադարձել եմ։ Եվ Թող լիներ։ Միջը մի վայրկյան, մի վայրկյան, Թող լիներ, մի թող վայրկյան։ լիներ։ Մինչև 2018 Բերեք, բերեք թվական թող ֆիքսեք մի լիներ։ հատ բան, էլի, որ 19 թվականի դրությամբ այն փաստաթուղթը, որը որ եղել է սեղանին, այնտեղ որևիցե տող չկա գրած, որ Արցախի հարցը պետք է լուծվեր Ադրբեջանի Այնտեղ հստակ գրած է, որ Արցախի հարցը չի կարա լուծվի այլ կերպ, քան Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Այ մի վայրկյան, բերեք սա ֆիքսենք, Չէ, էլի չէ, այս չէ, մասը։ ձեր ազգանունը ինչ է։ Ես Արտուրն եմ Օսիպյան։ Պարոն Օսիպյան, Հա։ ուրեմն ես այդ թեմայով Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին Մի վայրկյան, լսեք, դուք ինձ բան եք ասել, ասել եք բան կա գրած, ես խնդրում եմ, հնարավորության դեպքում կնշեք էլի այդ 19 թվի վրա, որտեղ կա նշած, որ Ղարաբաղը ուրեմն պետք է տեսեք։ Հա, սա Տեսեք։ ֆիքսենք, որ այս հարցին պատասխանը ես չընդունեցի, որտեղ Ես ես հիմա ուշադիր ընթերցել եմ, նման բան լսեք, չկա։ Լսեք, ուրեմն այդ փաթեթի վերաբերյալ ես Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին իրեքին հրավիրել եմ բանավեճի։ Իրեքին հրավիրել եմ բանավեճի, եւ այդ բանավեճը եղել է այս նույն թեմայի մասին։ Եկել է Ասել, բանավեճ։ Չէ, չեն եկել, գիտեք ինչի չեն Կեղտում եկել։ կրված է, խրված են, չեն եկել։ Ինչ մի Կեղտը կա, խառնեք, եղբայր, Քոչարյան, մի Սերժ, ես րոպե։ ոչ Քոչարյան եմ, ոչ Եղբայր, Սերժ եմ։ եղբայր, Երբ մի որ րոպե։ մենք Ղարաբաղ, հետո էսա երկրորդ հարցն է, էլի։ Հա։ Սա բերեք, թողենք, էլի կնշեք, եթե կա նման բան, նշեք, որ արցախցիներն էլ իմանան, Ինչ որ կա։ ըստ փաստաթղթի կա ֆիքսած, որ դուք պալոբոմը պետք է մնայիք Ադրբեջանի կազմում։ Ուրիշ տարբերակ չկա։ Չէ, մի վայրկյան, ես հարց եմ տալ, դա ձեր Ասում եմ- ասում եմ ըստ փաստաթղթի, կարող եք Այո, նշեք։ այո, Ես կարող եմ խնդրում եմ, նշել։ էլի կնշեք։ Հրապարակված են այդ բոլոր Ես այդ բոլոր փաստաթղթերը։ փաստաթղթերը Ես այդ հատ-հատ թեմայով ընթերցել եմ։ Ճիշտ չեք Ու- ճիշտ չեք Մի ընթերցել։ վայրկյան, մի Լսեք, վայրկյան, ես խնդրում եմ, տասնյակ ելույթներ եմ ունեցել այդ Հա, թեմայով։ լսել եմ, հեսա Հարցազրույցներ եմ ունեցել այդ թեմայով։ Խոսել եմ Հարցի փաստաթղթերը պատասխան չկա։ Կա։ Հարցի Կներեք, պատասխան չկա։ կներեք։ Կա 92 թվի ընդունված բանաձևը ԵՀԿ-ի մեջ։ Եղբայր, այդ Լավ, ամեն էս ինչը բերեք, մանիպուլյացիա Չէ, է։ լավ, մանիպուլյացիա, Այդ ամեն ինչը մանիպուլյացիա։ ասում եք, Ղարաբաղի, ասում եք փաստում ես ձեզ կա։ ասում եմ Ղարաբաղի հարցը եղել է թակարդ, որպեսզի Հայաստանին այդ թակարդում պահեն։ Դե դա արդեն Եվ ես- երկարում է, այս Եվ ես զրույցը։ եւ ես հպարտ եմ, որ Չէ, Հայաստանը մի այդ վայրկյան, թակարդից դուք հանել դետ եք ասել, որ մեզ պարանը գցել են, բայց Այ։ որ բանի միջանցքի բան եք արել, հարց եք իբր թե լուծել։ Ինչ։ Միջանցքի չասենք, մայրուղի ասենք։ Ինչ, հա, ինչ։ Էլի չեք գնացել Ամերիկայից բան երաշխիքներ գտել, որ կրակոցներ եք կանգնեցրել։ Ինչ հարցեր լինի, պարոն Փաշինյան, լսեք, մի վայրկյան լսեք։ էլի, ինչ հարցեր լինի, կողից անպայման մեկը փորձելով ա դրանով ինքը իր շահը խառնվի ու իր շահերը։ Մենք էլ պետք է մերը անենք։ Այդ չի նշանակում, որ եթե այնտեղ Ռուսաստանը մեր շահերը, մերը որն է։ Մերը գրած է Հայաստանի Հանրապետության հռչակագրում, որը որ դուք անվանել եք, գիտեմ, պետության Ես չեմ ընդունում հռչակագիրը։ Դա կոնֆլիկտի հակապետական հռչակագիր։ Էլի դա կարծիք է։ Ես չեմ ընդունում։ Մի վայրկյան, բայց մի հատ հարց էլ տամ, կարևոր հարց։ Շատ եք ասում, էլի փողը, փողը, փող ենք տվել ղարաբաղցիներին։ Բա ինչ ենք Հիմա արել, էդ եմ ասում, էլի ում եք տվել։ Բոլորին։ Ուրեմն բան քննչականում տասնյակ միլիարդների փոխանցումներ կա ձեր օրոք, որը որ գնացել է կոնկրետ Արայիկ Հարությունյանի, Բակո Սահակյանի եւ իր շուրջ, սա փաստաթղթավորված է, սա օդում զրույցներ չեմ Ես անում։ չեմ կարա բացառեմ, Չեմ հասել ստե, որպեսզի ինչ որ ոչ Ես չեմ կարա բացառեմ, տեսնում Էդ եմ ասում, որ այն երբ որ մենք Արցախում պայքարում ենք կլանի դեմ, դուք այդ կլանի միլիարդներով սնում Մենք էիք։ ժողովուրդին ենք միլիարդներ Ասում են, այդ մի վայրկյան, այդ դուք Մենք ժողովրդին Արայիկ ենք ինչ եք տվել։ Դուք Բա ում Արցախում տայի, մի վայրկյան, այդ բայց որ ես չէի տվել եք, կարա այդ ձեզ տասնյակ փոխանցել։ միլիարդները որ տվել եք, Բայց ես չէի կարա թողեք ձեզ ավարտեմ, էլի, խնդրում եմ, էլի։ Ես չէի կարա Հա, բայց ձեզ հարց եմ տալի, փոխանցել, որ չէ։ փոխանցել եք տասնյակ միլիարդներ։ Ահա սկսել եմ, էլի, Այո։ ավարտեմ։ Այդ չեք հետևել այդ Հետևել փողերի եմ, վրա։ Բա հետևել այնա եմ։ այդ փողերը Ես գնացել է ձեզ սաղ կլանի ջեբերը տեսեք, նստել, ու այդ կլանի դեմ որ մենք պայքարում էինք այնտեղ, դուք այդ կլանի միլիարդներով սնել եք ու ասում եք փողը ուղարկել եմ ժողովրդին։ Ժողովուրդ ինչ եք ուղարկել։ Եկել եք Ղարաբաղ, համագործակցել կոռուպցիայի հետ Արայիկի իշխանության բերելով, ստեղ առանց զրույցի էլի, Ինչով եմ ես իշխանության որովհետև բերում։ Արայիկին դուք չեք աջակցել, Աջակցել մի ենք, վայր, դե, աջակցել ենք, բայց բա, Ղարաբաղի դուրս եք եկել ժողովուրդը ասել, պետք է ընտրի։ մի վայրկյան, ու Արայիկի փող Բա ում բաժանել, աջակցեի։ մի վայր չխառնվեիք, ուղղակի եթե Ինչ եմ արել, չխառնվեիք, որ խառնվել։ ոնց չեք խառնվել, Ինչով եմ խառնվել։ Ասեմ ոնչով եք Ասեք։ խառնվել, եկել եք Ղարաբաղ Հա։ 18 թվին, Հա։ այն ժամանակ դեռ արդեն մարդիկ ճանապարհներ էին փակել, հրաժարական, եկել եք ասել Բակո Սահակյանը պետք է մնա։ Այդ Հա։ մի հատ տենց եք գուլուշից արել։ Ընտրությունների ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք այդ թալանչի կլանի դեմ, դուք Արայիկ Հարությունյանին միանշանակ աջակցություն եք հայտնել ու աչք փակել Արայիկ Հարությունյանի փող բաժանելու վրա։ Դուք Ես դա ոչ շատ մի լավ բանի վրա աչք չեմ Չէ, փակել։ այդ միլիարդները, Ես ոչ մի ուրեմն բանի եթե վրա դուք աչք տեղյակ չեմ չեք, փակել։ պարոն Փաշինյան, այդ միլիարդները Լսեք, կա քաղաքական համակարգ եւ երկրի քաղաքական համակարգի հետ մենք աշխատել ենք։ Մի վայրկյան։ Ես չէի գալու Ղարաբաղում իշխանափոխություն Այսինքն անել։ 150 միլիարդը սենց ուղարկել եք Ղարաբաղ, չեք էլ հետևել որտեղ, հա դնում Հետևել։ Հայաստանի Լսեք, մի Հանրապետության րոպե, բյուջեի մի նման րոպե, է։ հո ասելով չի։ Այդ 150 միլիարդից թոշակառուները թոշակ են ստացել ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետություն։ Նպաստառուները նպաստ են ստացել։ Ասեք, ասեք չխանգարեմ, Չէ, ես բայց լսում եմ ձեզ։ Չէ, կողի Նպաստառ, բա մարդիկ ինչով են թոշակ Դե հիմա ուղարկել։ ես մնացած Որ չուղարկենք, պետք է ասեք Հայաստանը փողերը փակել ա, որ Ղարաբաղի ժողովուրդը սոված Չէ, մնա։ մենք նման երբեք բաներ չենք արել, ասում եմ, երբ որ մենք Արցախում պայքարում էինք Եղբայր, ես թալանչի չգիտեմ։ կլանի դեմ, դուք նրանց Դե, օգնում դե էիք։ դուք եք Էլի ասում, ասեք, ես չգիտեմ։ Ասում եմ, Մի րոպե, փաստեր են մի քննչականում, րոպե, մի ձեր րոպե։ ուղարկած միլիարդները, Մի որը որ րոպե, գնացել է մի րոպե, Արայիկը եւ մի րոպե, երրորդ ասեմ, հասնեմ տալի ես ու չգիտեմ գնամ։ դուք ով եք, ում դեմ եք պայքարել, ում Դե օգնին եք չգիտեք, լավ պայքարել։ չի որ չգիտեք, որ Թե չի լավ, հետևեիք ինչի իմանայիք, պետք է որտեվ իմանայի։ անհնար է, դուք Ինչի պետք է Արցախին հետևայիք ու մեզ իմանայի։ Ինչի պետք է իմանայի։ Էդ եմ Ինչի ասում։ պետք է Դե հիմա իմանայի։ կարևորագույն Այսինքն հարցն եմ դուք տալիս։ ժողովուրդ եք Այս հարցը- ներկայացրել, դուք ում եք ներկայացրել, որ պետք է իմանայի։ Կուսակցություն ենք եղել ու ընտրությունների ժամանակ 90% ուշադրությունը մեր վրա էր։ Անհնար էր Արցախին 90% ուշադրություն ձեր վրա էր, գնայիք Դե ընտրվեիք։ փողեր չբաժանեիք, կգնայինք Ո՞վ էր կտրվեիք։ բաժան։ Դու Ինձ եք ասում։ Արայիկի միջոցով, Դուք եք- Արայիկին, Ես Արայիկին։ ոչ մեկի միջոցով փող Փողեր եք, որևէ մեկին չի կարա մեղադրի փող բաժանելու մեջ։ Չէ, մի վայրկյան։ Ես ժողովուրդ, ես Անձամ չի։ ուրեմն Արայիկին։ Ղարաբաղի հետ կապված իմ բոլոր հայտարարությունները եղել են, որ ժողովուրդը պետք է ազատ կամարտահայտության հնարավորություն Չի ունենա։ եղել, հեսա կասեմ Չի եղել, չի եղել, Կարևորագույն դե հարցն եմ տալի, էլի Հիմա Հայաստանի լսեք, եկել եք Հանրապետության անվտանգությունից է ելնում։ Այո։ Հիմա մի վայրկյան, ասում եք Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը դա լեգիտիմությունն է, ճիշտ եմ Այո։ հասկանում։ Հիմա նայեք, Արցախի հարցը Մինսկի խումբը լուծարել եք, արանքից հանել եք։ Ադրբեջանը ինքը պահանջ է դնում, ընդ որում հիմնավորը միջազգային, ըստ միջազգային իրավունքի։ Պահանջը ինչու՞մն է, ասում է, բանը Ադրբեջանի փախստականները պետքա վերադառնան։ Ում դեմ է դնում պահանջը։ Պահանջը մի Ում վայրկյան, դեմ է դնում։ մի վայրկյան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում Համենայն է, դեպս չի, մեր օրակարգում տենց հարց չկա, Ձեր մի եկեք օրակարգում ստի չկա։ բաներ Չէ, խոսացեք։ ինքը ասում է, Այ իր օգնում է։ ասելով չի։ Իր Իր ասելով Հիմա չի։ դուք կարող եք Այ այստեղ իր ասելով չի, դու ինչ ես եկել այստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով Ադրբեջանական չի։ նարատիվները դուք Իր եք ասելով չի։ Բայց մի քիչ ցածր խոսացեք, Դե էլի։ մի եկեք ցածր Ձեր դեմը ոչ Սերժ կա, ոչ Քոչարյան, որ տենց կեղտում խորված ունի, դուք էլ մատ թափ տաք։ Դու դե մատ վրա թափ չտա։ Ինչ է ցածր։ Մի եկեք այստեղ ադրբեջանական նարատիվներ։ Ադրբեջանի նարատիվները ասում եք Արցախն Այ դուք չենք ում առնչել։ ասել, ում ասել, Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Մենք դուք եք փաստակառուցել, 5 Բոլորը թալանել եք։ Բոլորը Ռադդ քաշի։ Համբալի մենք։ Բացվի, բացվի։ Ես իջել եմ, որ Հանգիստ, մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ։ Հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Ուրեմն ես ասում եմ, պարզ ասում եմ հետևյալը։ Պարզ ասում եմ հետևյալը։ Հանգիստ մի հատ, հանգիստ ասում եմ։ Հələ ուշադիր մի հատ, լսեք մի հատ։ Ուրեմն ասում եմ հետևյալը և բացատրում եմ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտաները թող ռադ ելնեն ստեղից գնան ընդհանրապես։ Որևէ մեկը չմոտենա։ Արա այդ փախածներ, արա դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Արա դու ինչ գործ ունես ստեղ ընդհանրապես։ Էս ովքեր են արա սրանք։ Եկել են մատտապտալով այս Ղարաբաղի պսևդոէլիտաները, ռադները քաշեք արա ընդհանրապես։ Ով եք դուք արա։ Արտուր Հակոբյանը գլուխը պատին ես տվել Արտուր, գնալ զոհվել մեր երեխեքի տեղը։ Արտուր Հակոբյանն եմ, թալանչի անասուններ։ Դուք Ղարաբաղի ժողովրդին եք պատանդ վերցրել։ Ղարաբաղի ժողովրդին եք պատանդ վերցրել։ Եկել են Ղարաբաղի հարց։ Ղարաբաղի հարցը որտեղ գնայիք զոհվեիք։ Դուք ես կենդանի ընդհանրապես։ Դուք ես կենդանի։ Դուք ես կենդանի, որ մի հատ էլ 5000 զոհի մասին ես խոսում։ Այդ տական։ Ինչի ես կենդանի։ Ինչի ես կենդանի։ Օ, բանը, Շահրամանյանը ինչի է կենդանի։ Էն մյուսները, ձեր ազգային ժողովի պատգամավոր կոչվածները ինչի են կենդանի։ Ինչի՞ց եք զոհվել, որ հիմա էլ ասում եք 5000 զոհ։ Ինչի՞ց եք զոհվել։ Ով արա, ով ա ձեզ պահել ընդհանրապես, այս տահակներ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտային մեկը չասի, որ Հայաստանում Ղարաբաղի ազգային ժողով կա, Հայաստանում Ղարաբաղի կառավարություն կա։ Արմատախիլ եմ արելու բոլորին, գնայեք երբ որ պայքարելու ժամանակ էր, այդ փախածներ, այդ կոնկրետ էս մեկը, փախածներից մեկն է, չհամարձակվեք գաք ստեղ մատ թափ տաք ընդհանրապես։ Ասում եմ, Ղարաբաղի պսևդոէլիտային Ռոբի, Սերժի, Կալուգացու, Գագոյի գլխավորությամբ, ասում եմ, ձեզ Հայաստանից արմատախիլ եմ անելու։ Ստահակներ, դուք ինչի եք կենդանի։ Դուք պետք է բացատրություն տաք, ինչի եք կենդանի, որ մի հատ էլ ասում եք 5000 զոհ։ Ինչի ա զոհ այդ 5000-ը եղել։ Ինչի՞ չեք դուք այդ զոհերի մեջ։ Ստահակներ, ինչի դուք այդ զոհերի մեջ չեք։ Օսիպյան ասում է, դու պետք է ինձ դու ով ես արա։ Դու ով ես, որ ես քեզ պետք է իմանամ։ Մի բարկացեք, պարոն վարչապետ, մի բարկացեք։ Thank you.